Երկրագնդի բնակիչներն իրենց կյանքի համար պարտական են օզոնային շերտին։ Այս վահանը մեզ արեգակի վտանգավոր ուլտրամանուշակագույն ճառագայթներից է պաշտպանում։ Առայժմ օզոնի շերտը քայքայվում է եւ դրա համար մեղավոր ենք բոլորս։ Մեր մոլորակի մաշկը խնամելու համար ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրները, այդ թվում Հայաստանը, վավերացրել են Վիեննայի կոնվենցիան եւ Մոնրեալի արձանագրությունը։ Պարտավորություններին հետևելու համար մեր երկիրը պատվոգիր է ստացել։ Պայմանագրերով սահմանված մեզ համար պարտավորությունների կատարումը ապահովելու համար մշակվել է ամբողջ օրենսդրական փաթեթը։ Օզոնային շերտը քայքայող նյութեր հիմնականում օգտագործվում են սառնարանային տնտեսությունում։ Հայ արտադրողներն արդեն սկսել են մտածել, որ կանաչ լինի ոչ միայն գրպանում, այլև հողի մեջ։ Երկու ձեռնարկություն ստացել են միջազգային ֆինանսավորում նոր տեխնոլոգիաներ ներդնելու, որպեսզի աշխատեն օզոնաանվտանգ նյութերով, եւ դա Սագա գործարանն է եւ Aerozol արտադրողներ երկենցաղքիմ գործարանները։ Սառեցնող սարքերում օրինակ այնպիսի նյութեր են օգտագործվում, որոնք քայքայում են օզոնի մոլեկուլները։ Արդեն 2 տարի է այս նյութերն արգելված են։ 2010-ից առաջ արտադրված սառնարան կամ օթորակիչ գնելիս ուշադիր կարդացեք պիտակը։ Եթե դուք սառնարանի վրա ներքևն է գրած լինում CFC free, այսինքն դրանից ազատ է, կամ էլ ozone friendly, էլի անգլերեն, դուք կարող եք հաստատ իմանալ, որ դուք ճիշտ սառնարան եք գնում։ Այժմ երկրի օզոնային շերտը վերականգնվում է, վերին հատվածը տարեկան 3-ից 4%-ով։ Հանգստությամբ կարող ենք ասենք, որ 2%-ը վերականգնան։ Նյութերի պարունակության քչացումն է մթնոլորտում, հատկապես վերին շերտերում։ Գիտնականները հաշվել են 2065-ին օզոնային շերտը կլինի այն վիճակում, ինչ մինչ արդյունաբերական վերելքի տարիներին էր։ Միայն թե նոր վերելքները պետք է նաև բնապահպանական լինեն։ Իզաբելլա Հովհաննիսյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։